Հունվարի 10-ին և 12-ին Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Կարեն Աբրահամյանը ներկա է գտնվել հարավային և հյուսիսային ուղղությամբ գործող միավորումներում անցկացված ծառայողական խորհրդակցություններին, որոնց ընթացքում ամփոփվել են միավորումների ու ենթակա զորամասերի 2018 թվականի արդյունքները։ Խորհրդակցությունների ժամանակ ըստ առանձին ուղղությունների վեր են լուծվել բոլոր դրական զարգացումներն ու արձանագրված բացթողումները, որոնց ամփոփ գնահատականներից բխեցվել են 2019 թվականի բանակային տարվա հիմնական առաջնահերթությունները։ Խորհրդակցությունների ընթացքում բանակի հրամանատարը միավորումների և զորամասերի հրամկազմին նաև խնդիրներ է առաջադրել գալիք ուսումնաշրջանի վերաբերյալ, իսկ նախորդ բանակային տարվա արդյունքներով առավել աչքի ընկած զինվորականներին ու ստորաբաժանումներին, խրախուսել պատվո դրոշներով ու արժեքավոր նվերներով։